լինում է, չի լինում։ Մի փոքրիկ աղջիկ, մայրիկն ու տատիկը նրան անչափ շատ էին սիրում։ Թորմիկի ծննդյան օրվա կապակցությամբ տատիկը նրան կարմիր գույնի մի գլխարկ էր նվիրել, որ շատ էր դուր եկել աղջնակին։ Այդ պատճառով բոլոր ծանոթներն ու հարևանները նրան անվանում էին Կարմիր գլխարկ։ Մի անգամ Կարմիր գլխարկի մայրիկը կարկանդակ է թխում։ Մի քանի կարկանդակ տեղավորելով զամբյուղի մեջ, ասում է աղջկան, որ նա այն տանի տատիկին։ Կարմիր գլխարկը վերցնում է զամբյուղը եւ անմիջապես ճանապարհ ընկնում։ Հանկարծակի ջամփի վրա գայլը դուրս է թռչում ծառի հետևից եւ կտրում աղջիկա առջևը։ Արի գուշակեմ, հիմա դու գնում ես տատիկի տուն, ճիշտ եմ, չէ։ Լավ, Կարմիր գլխարկ, իսկ ինչու ես այս երկար ճանապարհով գնում։ Ահա այս արահետով ավելի շուտ կհասնես տատիկի տուն։ Բացի դա, այս ճանապարհին գեղեցիկ ծաղիկներ են աճում։ Գայլը խաբեց Կարմիր գլխարկին, որ ինքը շուտ հասնի տատիկի տուն։ Շատ խորամանկ էր գայլը։ Մինչ Կարմիր գլխարկը երկար ճանապարհով կգնար դեպի տատիկի տուն, գայլն արդեն հասել էր այնտեղ։ Պարանը քաշիր, դուռը կբացվի, թորնիկս։ Տատիկ, իսկ քո աչքերն ինչու են այդքան մեծ։ Որպեսզի քեզ լավ տեսնեմ, թորնիկս։ Տատիկ, իսկ քո բերանն ինչու է այդքան մեծ։ Որպեսզի քեզ արագորեն խժրեմ, թորնիկս։ Այդ պահին ներս է մտնում քաջ որսորդը եւ փրկում Կարմիր գլխարկին։ Ժամանակով կատուն ճոն էր, շունն էլ գլխին գդակ չուներ, միայն, գիտեմ ոչ, որդյանց որդի ջանկել էր մի գառան մորթի։ Եկավ մի օր, ձմեռվան մտին, կատվի կուշտը տարավ մորթին, ուրբաթ օրը քերի քուչին, ուստից առաջ բաց կուճին թափ տալով, ծանր ու մեծ, ուստա կատվի շեմքում կանգնեց։ Բարի աջողում, ուստապիսո, գլուխս մերսեց, իսեր աստծո, արես մորթին, ու ինձ համար մի գդակ կարիք, վարձիդ համար մի ամիտ մնա, համա շատ չուշանա։ Աչքիս վրա, քերի քուչի, մի գտակ ահո մի քարք չի, քու թանկագին խաթեր համար ուրբաթ օրը համեցեք տար։ Փողի մասին ավելորդա, մեր մեջ խոսելն էլ ամոթա, ինչ մեծ բան ա տո, հեր օրհնած, միայն մի գտակի վարձ։ Ուստեն ուրա, փափախս ուրա։ Մի քիչ կացի, հրես կերևա։ Ուստեն եկավ քուր քաղաքին, շանը տեսավ, բեղի տակին, իրեն քիչ փնթփնթաց ու մուշտարու վրա թնդաց։ Ցուրտը տարավ, վահ, տնաշեն, չես թողանում մի շունչ քաշեն, հեշտ բան հոչի, հլա նոր եմ ցրցամ տվել, թե որ կարեմ։ Դե հեր օրհնած, էդ ենց ասա, էդ բարկանալը տել ընչիսա, փող եմ տվել, վախտին կարի, թե չէ ասա եգուցարի։ Համ ասում ես, համ չես կարում, համ խոսում ես, վրես գոռում, համ, քանի ախպեր գնամ ու գամ։ Ասավ քուչին ու նեղացած։ Վերադարձավ գլուխը բաց։ Մին էլ եկավ, դարձյալ չկար։ Էս անգամը դիպան իրար, էլ անպատիվ անկարգ խոսքեր, էլ հին ու նոր, էլ հեր ու մեր, էլ գողփիսո, էլ քաչալ շուն։ Էն օրվանից մինչև օրս էլ շուն էս բանը չի մոռացել։ Մտքում հլա դեռ պահում ա, որտեղ կատվին պատահում ա, վրա թռչում, վրա վազում, իրեն մորթին ետում, ետ ա ուզում։ Խոր անտառում մի այծ է լինում, ունենում է մի գեղեցիկ ուլ։ Ուրին ամեն օր թողնում է տանը, ինքը գնում է արոտ անելու։ Արածում է և իրիկունը կուրծքը լիքը տում է գալիս։ Տուն է գալիս, դուրը զարկում ու մկկում։ Սևո գուլիկ, սիրուն բալիկ, ման եմ եկել սարեսար, կապսն եմ արել քեզ համար, դռնակը բաց, ներս գամ ես, անուշ ծից տամ քեզ։ Ուլիկն իսկույն վեր է թռչում, դուռը բաց անում։ Մայրը կաթ է տալիս նրան ու կրկին գնում արոտ։ Էս բոլորը թաքուն տեսնում է գայլը։ Մի իրիկուն այծից առաջ գալիս է, դուռը զարկում ու իր հաստ ձայնով կանչում։ Սև ու գուլիկ, սիրուն բալիկ, ման եմ եկել սարեսար, կաթն եմ արել քեզ համար,
Դռնակը բաց, ներս գամ ես, անուշ ծից տամ քեզ։ Էդ ով ես դու, չեմ ճանաչում, իմ մայրը այդպես չի կանչում, նա քաղցր ու բարակ ձայն ունի, քո ձայնը կոշտ է ու կոպիտ, դուռը բաց չեմ անի, գնա, չեմ ուզում քեզ։ Ու գայլը հեռանում է, գնում։ Գալիս է մայրը, դուռը ծեծում։ Սևո կուլիկ, սիրուն բալիկ, ման եմ եկել սարեսար, կապն եմ արել քեզ համար, դռնակը բաց, ներս գամ ես, անուշ ծից տամ քեզ։ Ուլիկը դուռը բաց է անում, ու մորը պատմում։ Գիտես մայրիկ ինչ եղավ։ Մի քիչ առաջ մինը եկավ, դուռը զարկեց ու կանչում էր. Սևոք ուլիկ, սիրուն բալիկ։ Ասում էր դուռը բաց արա, էնպես հաստ ձայն ուներ, էնպես վախեցա։ Դուռը բաց չարի, ասի չեմ ուզում, գնա։ Սևուկ ջան, ինչ լավ է եղել, որ բաց չես արել։ Էդ գայլն է եղել, եկել է որ քեզ ուտի։ Մյուս անգամ էլ որ գա, բաց չանես, ասա գնա, թե չէ, իմ մայրը քեզ կսպանի իր սուրբ օզերով։ Լինում է, չի լինում, մի ակլոր է լինում։ Այս ակլորը քուջուջ անելիս մի ոսկի է գտնում։ Կտուրն է բարձրանում, ձեն է տալի։ Թագավորը լսում է, իր նազիր վեզիրին հրամայում է, գնան խլեմ բերեն։ Նազիր վեզիրը գնում են, խլում բերում։ Ակլորը կանչում է։ Թագավորը ոսկին ետ տալիս է իր նազիր վեզիրին, ասում է. Ետ տարեք իրեն տվեք, թե չէ աշխարհքովը մին կխայտարակի մեզ այդ ամպիտանը։ Նազիր վեզիրը ոսկին տանում են, ետ տալիս ակլորին։ Ակլորն էլ կտուրն է բարձրանում։ Թագավորը բարկանում է, իր նազիր վեզիրին հրամայում է. Գնացեք, բռնեցեք այդ սրիկային, գլուխը գտրեցեք, եփեցեք, բերեք ուտեմ, պրծնեմ դրանից։ Նազիր վեզիրը գնում են, ակլորին բռնում։ Պղինձն են կոխում, որ եփեն, ձեն է տալի։ Եփում են բերում, թագավորի առաջն են դնում։ Թագավորը շտապով վերցնում է կուլ տալի։ Կոկորթով գնալիս կանչում է. Նազիր վեզիրը թրերը հանած, պատրաստ կանգնում են մինը էս կողմը, մյուսը են։ Ակլորը, որ թագավորի փորն է հասնում, ձեն է տալի։ Լուս աշխարհքումնեի մուտ տեղն եմ ընկել, Նազիր վեզիրը զարկում են, տալիս են թագավորի փորը պատրում։ Ակլորը դուրս է պրծնում, փախչում է, կտեր ծերին կանգնում, ձեն տալի։